Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սուվերեն տարածքի փոխանակման տարբերակներ քննարկել։
հիմա ավելի լավ է դու բանակցություններում գնաս, շատի հասնես եւ քիչ խոսես, թե շատ խոսես եւ գնաս դավաճանական բաներ քննարկես։ Այս տարբերությունները կարծում եմ շատ մեծ են։ Եվ միանշանակ հասնելի են։ Եվ ես ուզում եմ, որպեսզի բոլորը օգնեն մեզ դրանում։ Օգնեն են իշխանությանը, որը նախորդ տարի ստացել է մեր ժողովրդի գերակշիռ մեծ ամասության քվել։ Դու ընտրության մասնակցածների, այո, դա օրենք է եւ սահմանադրություն արգելի նարեկիչ։ Եվ դա ի՞նչ կապ ունի ընդհանրապես, դու օրենք է եւ սահմանադրություն եք պարտում։ Եթե կարդաք օրենք եւ սահմանադրություն, այնով որ չի մասնակցում, այնով որ չի մասնակցում ընտրությունների, նա նույնպես ընդունում է այդ ընտրությունների արդյունքը, որը օրենքով է սահմանված։ Եվ յուրաքանչյուրը պետք է այդ քվեն հարգի, ոչ թե տվյալ կառավարությանը եւ իշխանությանը, այլ այդ քվեն։ Եվ 1 տարի առաջ, 11 ամիս առաջ, մեր ժողովրդը պատասխաններ տվել է։ Հիմա ընկնել դռնե դուր, այսպես հուսահատությունից փորձել ինչ որ օրակարգի շեղել, շատ կներեք, բայց Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը չպատրաստվում այսպես մի փոքր խմբի ազդեցությունների տակ շերմելի ռազմավարությունից եւ մարդավարությունից։ Հանրապետության ընտրություններին ընտրողների ընտրության մասնակցելների մեծ ծանկվելների մեծամասնությունը ստացած ուժը օգոստոսին այս ազգային ժողով է ներկայացրել կառավարության մի ծրագիր, որտեղ նշված էր Արցախի ինքնորոշում ձևակերպումը, եւ հիմա ԿՊԱԿ-ները հայտարարում են, որ եկեք կարգավիճակը դնենք մի կողմ, բանակցենք Արցախում ապրող մեր հայրենակիցների անվտանգության հարցերով, եւ ընդհանրապես կարող է եւ առաջանալ հրաժեշտություն արդեն խոսել կարգավիճակի մասին։ Դուք չեք կարծում, որ ձեր իսկ առաջարկած կառավարության ծրագրի շարքում է։ Ոչ, իսկ որովհետեւ չենք շարքում եւ կառավարության ծրագիրը չի փոխվել, եւ այլ դաշտում կան շատ տարբեր քննարկումներ։ Դուք մոռանում եք, որ մենք ընդամենը 1.5 տարի անց է պատերազմից, եւ մենք ապրում ենք այդ պատերազմի շրջանում, բավականին ուրուր են։ Եթե մենք ընդհանրապես պատմություն ուսումնասիրենք, ցավում են, որ շատերը չեն ուսումնասիրում եւ դպրոցական գիտելիքները պակաս են, ապա կիմանան, որ հետ պատերազմի շրջանում պատերազմում պատերազմին մասնակից երկրներում շատ լուրջ խնդիրներ են առաջանում, եւ այդ турբուլենտ ժամանակահատվածում հնչում են շատ տարբեր գաղափարներ, բայց Հայաստանի Հանրապետության գործող կառավարությունը ձևավորած քաղաքացիական պայմանագիր, Շուշացիական նախընտրական ծրագրում եւ կառավարության 2026 թվականների ծրագրում գրված է այն, ինչ գրված է։ Այսինքն ինքնորոշման հարցը կա, ու հարգելի ես արդեն պատասխան եմ։ Իսկ Բրյուսելից հետո արված Բրյուսելի հանդիպումը կազմակերպիչների հայտարարությունը կարդացել ենք։ Ցանկացած կողմ իր այսպես PR-ը ապահովելու համար շատ բաներ կարող է հայտարարել, բայց ես ամեն անգամ ուզում զարմանքս եմ ուզում հայտնել, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը արտաքին գործերի նախարարը, պատգամավորն է, այս դեպքում հիմա ես եմ կասեմ, վարչապետի աշխատակազմի ղեկավարը, ասում են, որ միջանցքային որևէ տրամաբանության բան չի քննարկվում, եւ Ալևի ամեն հայտարարությունից հետո մեզ մոտ չգիտեմ ինչ դողերոցք է սկսվում, որ այ երկիրը ծախեցին, էքստերիտորիալ որոշումների են գնում եւ այլն։ Շուրջ ջան, եկեք մենք մեզ հարգենք էլի։ Մենք չգիտեմ, մեր ուրիշի թուրք անվանելով կամ Թուրքիային մեծ արելով դրանով, մենք մեր հարցը չենք լուծում։ Մենք մեր թուրքություններն ենք դրանով ցույց տալիս, մեր վախերն ենք ցույց տալիս դրանով։ Անընդհատ, երբ որ դու մեկին թուրք ես անվանում, նշանակում է, որ դու
ինչ սարսափում ես։ Եթե նույնիսկ ունես, դու պիտի գնաս դրա լուծում։ Էս մենք էս ճանապարհով պետք է գնանք։ Ալիևն է թող հայտարարի, դուք էլ ուրիշ բան հայտարարեք, այն հայտնի անեկդոտն ասում է, վարպետ, դու էլ ասա։ Գիտեք մեր խնդրեմ ինչն է։ Մեր խնդրեմը գիտեք ինչն է։ Որ մենք Հայաստանի գործով իշխանությունը չափից ավել ազնիվ է, ինչ որ չի օգնում շատ հաճախ, չափից ավել ազնիվ է, թե ներքին քաղաքականության մեջ, թե արտաքին քաղաքականության մեջ, ինչը ոչ ներքին քաղաքականության մեջ, ոչ արտաքին քաղաքականության մեջ մեր գործընկերները չեն դրսևորում, դրսևորում են նեղություն, երբեմն սրիկայություն, ինչի մենք ունակ չենք, չնայած մենք շատ ներքին քննարկումների ժամանակ որոշ մեր գործընկերները ասում են, այո, պետք է լինել սրիկա եւ նենք, որպեսզի որոշակի նպատակների հասնենք, բայց մենք չենք գնալու ճանապարհ, մենք շարունակել ենք լինել առավելագույնս ազնիվ եւ արդար, թե ներքին թե արտաքին քաղաքականության մեջ։ Էլ եմ ասում, ինչը մեզ բավականի շատ խանգարում է, բայց մենք գնալու ենք այդ ճանապարհ։ Ինչ վերաբերում է տարբեր պահանջների եւ հարցադրումների, նախ ես սենց ասեմ, էլի ողջանում, ես միշտ այդ արտաքին քաղաքականության մեջ այդպեսի բան կա, չէ՞, որ ասում եմ, գնանք բանակցությունների առանց նախապայմանների, դա գիծ է, բայց երբ որ մարդիկ գալիս են հայկական կողմը, տվյալ դեպքում ադրբեջանական կողմը, Սևանին դնում են իրենց պատկերացումները, դրանք ըստ էության յուրաքանչյուր կողմի նախապայմանն են, յուրաքանչյուր կողմի պահանջն են, եւ բանակցությունները պետք է նրա համար, որպեսզի բանակցությունների արդյունքում գտնեն զիջումների, փոխզիջումների եւ գտնեն օպտիմալ տարբերակ այդ բանակցությունների, որտեղ բանակցությունը փոխզիջումների համար է, ուրիշ տարբերակ չկա։ Եթե դու գտնես բանակցությունների եւ փոխզիջում մտքում չունես, մի գեներալ կա գլա, ասում է արևելքում փոխզիջման գնալը պարտություն է, արևմուտքում փոխզիջման գնալը հաղթանակ է, որովհետև եթե կա կոնֆլիկտ, կոնֆլիկտը ինչ-որ մի պայթի պետք է լուծվի, եւ կոնֆլիկտը կարող է լուծվել կամ հերթական նվաստացուցիչ պատերազմի կամ հաղթանակի, նվաստացուցիչ չէ, շռնդալից հաղթանակի, կամ եթե մարդիկ գնում են բանակցություններ, ֆիքսել են, որ հնարավոր է խնդիրը լուծել բանակցությունների միջոցով։ Եվ ինչ ենք պարտված ինչ-որ պարոն Արցի, Արգելիս, այստեղ այդ փոխզիջումները կապված են այն միջավայրից, այն բանակցությունների օրակարգից, որը կա։ Դու կարող ես գնաս բանակցությունների մտքում ունենալով, որ կարող ես գնալ փոքր փոխզիջումների, բայց գնաս եւ շատ բան զիջես այնտեղ, կամ կարող ես մտքումդ գնաս այդ բանակցություններին մերձ փոխզիջումների պատրաստականության, բայց իրավիճակը այնպես ձևավորվի, որ դու փոքր փոխզիջումների արդյունքում ստանաս մեծ արդյունք։ Հիմա դուք պատկերացնում եք, վարչապետի աշխատակազմի ղեկավարը կանգնում է եւ ըստ էության արտահայտելով նաեւ որպես աշխատակազմի վարչապետի կարծիքը, ասում է, այ ես կարող եմ կամ մենք գնալու ենք այս փոխզիջման։ Ըստ էության բացելով բոլոր քարտերը, Ժորժ ջան, դուք մեզաց ի՞նչ եք ուզում, որ մենք գնանք թույլ դիրքերից այնտեղ հանդես գանք։ Դուք ես հարցերով մեզանից ի՞նչ եք ուզում, որ մենք ի՞նչ ձեզ ասենք։ Որ հասկանալ փակտերի հետևում չի։ Հարգելի, փակտերի հետևում չի։ Ընդհանուր ներերություն չկա։ Նայեք, ընդհանուր շրջանակը ուրվագծված է, վարչապետն էլ է դրա մասին խոսել բազմիցս։ Այդ ընդհանուր շրջանակի սահմաններում դու գնում ես բանակցությունների եւ ասում ես, ունես փոխզիջումների շարք, որը կարող ես օգտագործել եւ կարող ես չօգտագործել։ Հիմա դուք ասում եք Ալիևի եւ ըստեղության նման հարցադրումներով դառնում եք Ալիևի այսպես էկրանները, որտեղ ինքը նստած ասում է, հետա դու ասել ես փոխզիջումներ, հլ այդ մի դիմիկով, հիմա ես էլ իմ փոխզիջումներն եմ քեզ առաջ քաշելու, որ ինքդ պիտի գնաս։ Ճիշտ է դա։
Ճիշտ է։ Ճիշտ է դա փոխարտ գործնախարարին ասել հենց էսի ասա թե չէ հեսա հեսա էս ինչ քայլերի կա։ Գիտեք Արցախը մեր պատերազմի առաջնագիծն է եւ բնականաբար ավելի շատ մտավախություններ եւ խնդիրներ կարող է տեսնել, քան մեզանից յուրաքանչյուրը։ Բայց Արցախի իշխանությունները ամենաբարձր մակարդակով եւ իրենք են դրա ասել, տեղեկացված են բոլոր այն process-ներին, որոնք կան։ Եվ ես ցած ավել բան չեմ կարող ասել։ Պարզապես Արցախի մեր գործընկերներին, նույն ազգային ժողովին կարող եմ ասել, որ մի քիչ ավելի շատ իրականություն ուսումնասիրեն։ Եվ տեսնեմ, որ նման քայլերի, նման հայտարարությունների կարիք չկա։ Բան հարցում եմ, զիջելիքը չենք բարձրացնում։ Իսկ ապա եկեք զիջելիք բառը չօգտագործենք, եթե կա բանակցություն, դա փոքր զիջում։ Լավ, իսկ մեր ակնկալիքը, այսինքն առավելագույն բաժանը, նվազագույն բաժանը, դա էլ կարող է բարձրացնել։ Հասկանում, անկլավների հարց չի քննարկվում, ժողովուրդ ջան, վարչապետը չի ասել, որ նման հարց չի քննարկվում։ Անկլավների հարց որտեղ է քննարկվում։ Այո, տարբեր կողմեր այդ օրակարգին քաշում են, բայց ասվելա չէ, որ նման հիմնավորումներ ըստ էության չկան։ Հիմա նայեք, առավելագույն նվազագույն։ Եկեք մի հատ միասին այսպիսի իրավիճակ քննարկենք էլի։ Ասում ենք, որ եկեք այս սենյակը օպտիմալ կառավարենք, եկեք այս տարածաշրջանում խաղացում հաստատենք, և դուք մի կողմը գասեք, ասում եք, իմ առավելագույնը այս սրանք են, և ես ուրիշ բան չեմ կարող քննարկել, այդտեղ ամեն ինչ փակվում է։ Բայց եթե դու հաստարկներով դեպքս հետ է, իհարկե դու ունես քո համար կարմիր գծեր, իհարկե դու ունես քո համար նվազագույն և առավելագույն շենքեր, որը տրամաբանությունից գնում է բանակցություններից։ Հիմա էլ եմ ասում, բացենք որոշ, ամեն ինչ այստեղ բացահայտի չէ, ընդհանուր ուրվագծերը նշվել են։ Եվ դա կառավարության ծրագրով է սահմանված, եւ վարչապետի եւ արտաքին գործերի նախարարի եւ բարձր շրջան պաշտպանի հայտարարությունը։ Կարմիրից չեմ կարող ասել։ Հարգելիներս, այսքան խոսակցությունը, եթե այսքան խոսեցին ու դուք նույն հարց տալիսի, ես այդ բան չունեմ ասել։ Հարցը չի համապատասխանում իրականության հետ։ Այս փոքր շահը։ Հարցը։ Ես արդեն արտահայտեցի այդ հարցը։ Արմենյան ժամային այս թեմայից վերջերս ներկայացավ Մոսկվայի Եվրոպայի առաջնությունը, որ կուտեմ մի փոքր կմեկնաբանեք կազմակերպական աշխատանքները և ինչ կասենք մեր Հայաստանի հավաքականի ցուցված ուսումնասիրությունների մասին։ Ես կազմակերպչական որպես այսպես ասած սպորտային լեզվով ասած կազմակերպչական ղեկավար քիչ-քիչ խոսեմ, թող ըստ տեսածի յուրաքանչյուրը գնահատի, կարծում եմ մեր միջազգային գործընկերներն շատ գոհ են գնացել Հայաստանից, և մենք ամենաբարձր մակարդակով ենք կազմակերպել այդ միջոցառումը, կարծում եմ նույն UBC և ID-ի համար սահմանել ենք բարձր նշաձողեր, ինչը նաև մեր գործընկերներն են միջազգային հայտարարել դրա մասին, և հաջորդ Եվրոպայի առաջնության կազմակերպչին բավականին բարդ կլինի նշաձողին հասնել, ես իրականի կատակի ես մաղթում եմ, որ հաջորդները ավելի լավ արդյունքներ ցույց տան։ Հավաքականի արդյունքները լավ են գնահատում, սա հնարավորություն է իրականում նաև հավաքականի համար, որ տեսնի, որ սեփական երկրում բռնցքամարտում մեծ աջակցություն ունի, և յուրաքանչյուր միջազգային այն հարթակ դուրս գալիս այդ աջակցությունը հիշելով ավելի լավ արդյունքներ ցույց տա։ Մենք գիտեք, հաջորդ տարի ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը ենք ընդունելու,
եւ նաեւ սրանով կանելենք մասսայական սպորտը։ մակարդակն որակը գցում եք ներերություն եք ներերություն զուտ գործանք եր այն երբ որ 4-5 տարվա երբ որ 4-5 տարվա Առավոտ մեքենաներ կրճատում են տարվա վերջում։ Այս տարի ինչ պլան, ոչ չկա։ Հա։ Առաջինը ձեզ ամբողջությամբ